Ուշադ ուրախին որ ասմի չդրոմ արդեն կոյություն ունի եւ գուսամ որ ասկիտնականներու համակորզակցությունը կզարկանա եւ թե օրինակ դալով թե իրար օգնելով կարող ենք առաջացնել Հայաստանի այսինքն աս ոլորտը աշխուղի մեջ Հասնենք արդեն խոսվեց հիմնադրամի ձևավորման անհրաժեշտության մասին եւ նշվեց որ մենք պետք է ամբիցիոզ լինենք հավակնոտ լինենք Կիսում եք այդ մոտեցումը գիտությունը Անշուշտ այսինքն գիտությունը ընդհանրապես ռիսկային գործ է փորձում ենք անել այնինչ որ չի եղել ասկի առաջ եթե ոչ գիտություն չեր սեպվեր այսինքն դասավանդություն չի խոսքը ավելի ռիսերչի մասին է խոսքը գուսամ քայլերը կառնվին եւ ես պատրաստ եմ օգնելու այդ տեսակետով Գիտնականների այդ միջին սերունդը Հայաստանում չէ։ Դուք տեղյակ եք այդ գիտնականների խնդիրներից։ Մի սերունդ կա, որ ընդհանրապես Հայաստանում չէ եւ արտագաղթած է։ Ես ինձ չեմ շփվում, իրապես, այսինքն դեսերը մի քանի օքի որ աշակերտներ են հիմա Լուիսի հիմնադրամի միջոցով, բայց ընդհանրապես ոչ, չեմ խոսում դերնի։ Ինչպես ստեղծել այդ ցանցը, որ ամբողջ աշխարհի գիտնական։ Երդասարտ գիտնականները պետք է իրենց համախմբեն, ադիգա չես կարող կամ բարավարական կամ այլ միջոցով ստեղծել։ Իրենք պետք է ուշ կանխատեսեն այդ տեսակորձով եւ ստեղծեն ցանցը։ Ադե։ Փարթ հարց է, ինձ համար ես բեդուչան կորձեն չեմ հասկանում։ Գները գիտնականությունը արդեն բավականին բարդ է, հատ շատ ավելի բարդ է։